կայունությունը սկսի տանալ։ Ու այդ դեպքում մարդիկ բացվում են ավետարանի համար։ These don't guarantee that the people will be open, but very often people do open up more at these kind of times. Իհարկե 100% երաշխիք չէ, բայց սովորաբար նման վիճակներում մարդիկ ավելի բաց են լինում ավետարանի համար։ Okay. What do you think some of those times are? You already mentioned maybe loss of a job, right? What else? Ինչ else? կարծիք եք նման ժամանակները որոնք են։ Մենք նշեցինք, երբ որ մարդը աշխատանքն է կորցնում, ուրիշ էլ ինչ։ Անկայուն վիճակներ կյանքում, երբ որ ճգնաժամային։ Divorce. Okay, divorce. Okay. And then disasters. Okay. War. War. Okay. Economic crisis. Տնտեսական ճգնաժամ and loss of a loved one. Loss of a loved one. Okay, very good. Դենց ավելի ինչ տարիքով փոքր համար է ինչ եթե պատանի է օրինակ դպրոցում bullying for teenagers in their schools. Okay. Sometimes it's things that we typically don't think about. Finishing school or finishing university. Երբեմն մենք չենք մտածում, բայց օրինակ դպրոցը կամ համալսարանը ավարտելն է։ Because they have to face the question, now what do I do? Որտեվ մարդիկ կանգնում են հարցի առաջ, որ լավ, հիմա ինչ եմ անելու։ Another one that I've seen cause openness is when Մեկ այլ բան տեսել եմ բացում է people become parents. Երբ որ մարդիկ ծնող են դառնում։ And especially when their kids are about ready to go to school. Ու հատկապես երբ երեխաները արդեն պատրաստ են դպրոց գնալու։ And they suddenly realize, I don't really know what I'm doing as a parent. This is difficult. Ծնողն ասում է, որպես ծնող չգիտեմ ես ինչ եմ անում, դժվար շրջան է լինում։ Sometimes people call these open windows. There are open doors. Երբեմն մարդիկ սրան անվանում են բաց պատուհաններ։ There are times when we can step into a person's life and speak the words of the gospel. Որ այդ մարդու կյանքի մեջ մուտք են ունենում եւ կարող ենք ավետարանի խոսքը խոսել։ Also, we can look and try to think about what are some of the biggest needs that people have in our community, in our town. Եվ նաև կարող ենք ուշադրություն դարձնել, հասկանալ, թե ասենք մեր համայնքում, մեր քաղաքում, որն է ամենամեծ կարիքը կամ կարիքները, որ մարդիկ ունեն։ And Galatians 6:10 makes it really clear we're supposed to be doing good to all people. Գաղատացիս 16-ը հստակ ասում է, որ պետք է բարիք անենք, especially to unbelievers, but to all people. Հատկապես հավատացյալներին, բայց բոլոր մարդկանց։ What would you say are some of the needs of the people where you live? Not their wants, but their needs. What kind of real needs? Որտեղ որ դուք ապրում եք, ինչ կարծիք եք, մարդիկ ինչ կարիքներ ունեն, ոչ թե ինչ ցանկություններ ունեն, ինչա պակասում, ինչ կուզենան, այլ կարիքները որոնք են։ Համայնքում։ Հա, որտեղ որ ապրում եք։ Like basic needs to be met, like food, job, clothes, բանը, պատերազմի վտանգն ու բանը կա չէ իմաներ ամեն տեղ։ Եթե դες ընդհանուր կարիքներ, օրինակ բանի կարիք ունեն, մեր համայնքում պատասխանման այլի կարիք, եթե ճիշտ։ I know that if we look at like with insecurity concerning this war and other things, in our community, as far as I know, we don't have refuge places for refuge for people. These places are not ready in our country, in our community. For instance, we live in a multi-family buildings in these complexes, and when earthquake is happening, people feel insecure and we don't know where to go. Like these places of refuge for refuge. One church in Kyiv realized that in their whole area there were a lot of children and there was no place for them to play.
old Soviet parks, but everything was rusty and it was not pretty and dangerous. Ինչ որ հին սովետից մնացած պուրակներ կա, բայց ամեն ինչ ժանգոտված, արդեն հնացած բանի պետք չի։ So they actually got permission from the government to build a children's area right by their church. Եվ իրենք իշխանություններից իրավունք էին ստացել, որ երեխաների համար խաղահարապարակ ստարկեն իրենց տների They մոտ։ made it really nice, and Սիրուն, they սարքեցին։ were even able to get a government official to come when they had the grand opening, when they opened it up for usage. Բացման ժամանակ պաշտոնյաների եկան մասնակցեցին։ Then the people of the church would go and they would take their kids to play there, and they would meet people from the neighborhood who were also bringing their kids there to play. Ու ստացվում է, որ նաև եկեղեցուց մարդիկ իրենց երեխաներին տանում էին այդտեղ խաղալու ու ընթացքում ծանոթանում էին այդ ծնողների հետ, շփումներ էր So առաջանում։ they met a need that for a children's play area, and they also opened the door for conversations about the So gospel. believers did that. The believers did that, Աստորեն the church did հավատացյալներն that. են, եկեղեցիներ դա բացել։ Ու ստացվեց, որ մարդկանց կարիքը հոգաց եկեղեցին, իսկ դա դռներ բացեց, որ մարդկանց կյանքում մուտք լինի։ I've seen groups in America and in Ukraine both that went out and they found a park where all the benches were really in really bad shape. Թե Ամերիկայում, թե Կիևում գիտեմ խմբեր, որոնք տեսել են, որ ինչ-որ պուրակներում նստարանները խայտարակ վիճակում են։ And they went out there and they had T-shirts that had the name of the church on the front and on the back. Եվ գնացել են, հագել են այսպես շապիկներ, որ արջևից ու հետևից իրենց եկեղեցու նկարն ու And they cleaned up all անունը the trash and they fixed the boards and they painted մաքրել են պուրակների, ներկել են այդ նստարանները, չացած բաները սարքել են։ and then they took the responsibility on themselves to once a month go back and keep it clean because beer bottles and other things appeared there. Եվ իրենք էլ իրենց վրա այդ պարտավորությունը վերցրել, որ ամիսը մի անգամ նաև մաքրեն այդ շշերից, աղբից։ And gradually some of the people started to ask, why are you doing this? You know, Ի վերջո որոշ մարդիկ սկսում են and they had an հարցնել, opportunity to share the gospel Ինչու because եք they had դուք done something nice for the area. այդպիսի բան անում, ու դա էլ դուր է բացել, որ իրենք ավետարանն են կիսվել, ասել, որ բարի գործեր են անում, որովհետև There have been some churches that I know of. I don't know if you have this day here in Armenia or not, but in Ukraine and America, there's the Day of the Teacher. չգիտեմ ձեր մոտ կա թե չէ, բայց Ուկրաինայում կա, yes, we have ուսուցչի տոն, ջի օր։ So they would pick a school in their area and they would say to the director, we really value what your teachers do. Can we bring homemade sweets and just have you give them to your teachers this day? Ընտրում են, ասենք դպրոց տնօրենի հետ խոսում են եկեղեցու խմբերը ու ասում են մենք շատ գնահատում ենք ձեր գործը, կարելի է որ մենք ձեզ հյուրասիրություն բերենք ու տանը պատրաստած քաղցրեղեն են բերում հյուրասիրում ուսուցիչներին։ And so it opened the door. Դա էլ է դուր բացում։ Some directors though said, no, you're Baptist, you're part of a sect, we don't want you. Որոշ տնօրեններ ասել են ոչ, դուք բապտիստ եք, դուք աղանդ եք, մենք չենք ուզում դուք մեր մեջ Others were լինեք։ actually glad that somebody wanted to recognize the teachers. Ուրիշները շատ էլ ուրախ են եղել, որ կան մարդիկ, ովքեր գնահատում են ուսուցիչներին։ You want also to try to look for people that are doing something important, but that nobody ever thanks. Բայց լավ կլինի, որ փնտրեք նաև այն մարդկանց, ովքեր կարևոր գործեր անում են, բայց նրանց ոչ մեկ շնորհակալություն չի ասում։ In Luke chapter 17, we see Jesus healing the lepers, and only 1 of 10 comes back to say thank you. Ղուկասի 17-ում տեսնում ենք Հիսուսը բժշկում է բորոտներին եւ 10-ից ընդամենը մեկն է հետ գալիս եւ շնորհակալություն հայտնում։ In general, people are more apt to or more inclined to complain than to thank people for doing things. Առհասարակ մարդիկ ավելի հակված են դժգոհելու, բողոքելու, քան շնորհակալություն ասելու։ Before the war started in Ukraine, starting in the fall and all the way through the winter, I would always keep some candy in my pocket.
պատերազմից սկսվել է, աշունից սկսած, մինչև գալու, ես միշտ գրպանում կոնֆետներ էի պահում։ Because on my way where I walked from my house to the seminary, there was always some older lady sweeping up leaves or clearing the snow. Որովհետև իմ տնից մինչև ճեմարան ճանապարհին միշտ տեսնում էի տարիքով ինչ-որ կին, որ օգնում։ And nobody ever said thank you. Ոչ ոք երբեք չի ասել շնորհակալություն։ So I love to just shock them Ես ուղղակի սիրում եմ իրանց And go up and այսպես շոկի stop մեջ գցեմ։ and Գնում եմ, say կանգնում thank եմ, you for what you're doing. ասում եմ շնորհակալություն ձեր արած գործի համար։ If nobody else noticed, I noticed, and God sees what you're doing. Thank Եթե you for it. որևէ չի գցի եւ Աստված է And I տեսնում would ձեր give them a գործը, small piece of candy. շնորհակալություն։ People would react as if I had given them $1 million. Որոշ մարդիկ այնպես էին արձագանքս $1,000,000 դիրել։ Because it had been maybe years since anybody just said thank you. Որտեվ երևի տարիներ շարունակ ինձ որևէ մեկը շնորհակալություն չէր ասում։ In the house we lived in Kyiv, there was Ընտանը որտեղ a ապրում room by the front door. դիմացի այդ դրան մոտ մի It was սենյակ a կար, multi-family dwelling, apartment building. բազմաբնակարան շենք էր։ And in that room there was always a lady who sat. She had to monitor who came and went Մուտքի through the building. մոտ այդ մշտադի արկող կինը որ նստում էր, ինքը միշտ ասում էր։ And she would have to open the door for some I think people and in ask them where they're going and all that. Դուրը երբեմն պիտի բաց էր, մարդկանց հարցներ ուր եք գնում։ Nobody ever stopped and talked to those ladies. Երբեք այդ կանանց, որ այդտեղ նստած էր լինում, ոչ մեկ չէր կանգնում, իրենց հետ չէր զրուցում։ So my wife started talking to them as she would take her dog out to walk her dog. As she went to Երբ որ walk the dog, կինս she would stop and գնում talk. էր շանը տանում էր զբոսանքի, միշտ կանգնում էր ու նրանց հետ սկսում էր զրուցել։ And then she started making muffins. She started making sweets for these ladies. Հետո սկսեց ինչ որ քաղցրեղեն, կեքսեր պատրաստել այդ կանանց համար։ And then gradually those ladies and she would offer them to pray for those ladies. Եվ նա նրանց առաջարկում էր, որ հաղորդի իրենց համար։ One time, those ladies started making Ukrainian sweets for her. Եվ ժամանակ եկավ այս ուկրաինացի կանայք սկսեցին ուկրաինական ծեղեր And պատրաստել stopping կնոջից համար։ her to ask her to pray for them. Եվ իրենք էին կանգնեցնում կնոջից, որ խնդրեն աղոթի իրենց համար։ And it all started because she noticed people that nobody else paid any attention to. Ամեն ինչ սկսեց նրանից, որ կինս նկատ մարդկանց ում ոչ ոք ուշադրություն չի If you դարձնում։ can't find anybody to talk to about spiritual things, Եթե կարող ես գտնել որևէ մեկի ում կարող ես հոգևոր բաներից խոսել, go look for bored older men and bored older women sitting on park benches. գնա գտիր ձանձրացած տարիքով ծեր տղամարդ կամ կին, որ որևէ And you better have այգում an hour. նստանին նստած You է։ have to have an hour at least to sit there. Բայց նվազագույնը մի ժամ պետք է ունենաս, որ Because նստես they're going նրանց to talk and talk and talk. Որտեւ իրենք պիտի խոսեն, But nobody listens to old people. բայց ծերերին ոչ մեկ չի լսում։ I love. We Ես իրանց շատ we lived in one multi-family dwelling apartment building in Belarus. Բելարուսում էլ էլի մի It բազմահարկ բազմաբնական շենքում The building was originally built for blind people, Սկզբնապես շենքը կառուցվել էր կույրերի but the համար, owner of the apartment, who was blind, allowed us to rent it from him. եւ թույլ էր տվել այդ տերը թույլ էր տվել, որ վերանորոգեմ։ And there was one older lady, blind lady, Եվ մի տարեց that did not like the fact we were living there. կույր կին կար, իրեն դուր չէր գալիս, որ մենք այդ And she would շենքում sit ապրում ենք։ on this bench in front of the door, the main door, every day. Եվ այդ մուտքի դրան մոտ ամեն օր նստում էր, And she would say, "Have you heard? ասում են լսել եք, They're letting Baptists live in this building. թույլ են տվել, որ այս բապտիստները գան այս շենքում ապրեն։ And even worse than that, they're American Baptists. Դրանից էլ ավելի վատն են This shouldn't be այն happening. որ ամերիկացի You need to get այսպեսի բան them kicked out of this building." պետք չէ, իրանց պիտի այս շենքից վռնդել։ One day, our middle son had gone to the store and bought about 5 bananas. Մի օր մեր միջնեկ տղան խանութ էր գնացել 5 բանաներ առել, He saw her sitting there on the bench. տեսել էր որ նստած էին, His Russian was terrible. նստած էր տղա այս But ռուսերենը ահավոր էր, He բայց walked up to her and said, մոտեմ այդ կնոջը եւ ասում "Babushka, Grandma, would you like a banana?" բանան կուզես տատի։ She said, "I've never had a banana. I don't know how to open it." Ասել էր ես երած չկա, I բացել said, ձեր "I'll open it for չգիտեմ։ you." Տղաս ասել էր կբացեմ քեզ Sat համար։ down on the bench, Նստել էր
opened her banana, Բանանը բացել and է, sat there for 3 hours while she talked to him. 3 ժամ նստել հետը խոսել։ The next day, she was back on her bench. Հաջորդ օրը իհարկե կինը նորից նստած But էր։ what she was saying had radically changed. Բայց ասացները ծայրեն այժմ Did փոխվել։ you know we have Baptists in our building? Իմացել եք, մեր Such a privilege. շենքը Baptists are such nice people. շատ լավ ժողովուրդ է։ And even greater than that, we have American Baptists. Դրանց էլ Can you ավելի imagine? In լավ our little ամերիկացի, building, American փոքր Baptists. շենքում ամերիկացի բապտիստը։ And the whole time we lived in that building, Եվ ամբողջ she told people about the nice American Baptists. այդ ամբողջ ժամանակ որ ապրեցինք մարդկանց այդ լավ բապտիստ They're ամերիկացիների interested in մասին spiritual stuff. So if you have a spiritual question, talk to those American Baptists. շատ հետաքրքիր հոգևոր հարցերի քննարկում կարելի է իրենց հետ անել։ Եթե Yeah. հարցեր ունեք, հարցրեք այս ամերիկացի And it all բապտիստներին։ started because my son found a person who was forgotten in society and just sat down and asked a few questions and listened. Ամեն ինչ սկսվեց նրանից, որ որդիս գտավ հասարակության կողմից անտեսված մեկին, նրան հյուրասիրեց, կողքը նստեց, խոսեց ու ամեն ինչ փոխվեց։ Sometimes we're just so busy Երբեմն մենք այնքան զբաղված ենք with all the things we're doing, maybe even the religious things we're doing. նույնիսկ այսպես ասած կրոնական գործը որանում We don't take time to help people that are ժամանակ around us. չենք տրամադրում մեր շուրջը եղած մարդկանց օգնելուն։ In Luke chapter 10, Ղուկաս 10-րդ գլխում we see the parable of the Good Samaritan. բարի սամարացու առակն է։ And in this parable, let's read a little bit of it. Կարդանք մի հատված Let's start in verse 30 and read 30-ից all the way down through verse 37, 30 through 37. 30-ից 37 Հիսուսն ասաց. Մի մարդ Երուսաղեմից Երիքով էր իջնում եւ ավազանների ձեռքն ընկավ, ավազակների ձեռքն ընկավ։ Նրանք էլ նրան մերկացրին, վիրավորեցին ու կիսամերկ թողեցին մացին։ Պատահմամբ նույն ճանապարհով մի քահանա էր իջնում, որը նրան տեսնելով շրջանցեց։ Նույն կերպ մի լեփրացի էր այդտեղով անցնում եւ տեսնելով նրան շրջանցեց։ Եվ մի սամարացի, որ ճանապարհորդում էր, նույն տեղով եղավ, նրան տեսնելով գթաց։ Մոտեցավ, նրա վերքերը կապեց վրայով, իր գրաստի վրա դնելով, նրան մի իջևանատուն տարավ ու խնամեց։ Հաջորդ օրը 2 դինար հանեց, իջևանատիրոջը տվեց ու ասաց. խնամիր նրան եւ ինչ որ ավելի ծախսես, ես մյուս անգամ վերադառնալիս կվճարեմ քեզ։ Քո կարծիքով այդ երեքից որն է մերձավորը ավազակների ձեռքն ընկած այն մարդու համար։ Նա ասաց. նա ով ողորմեց նրան։ Ապա Հիսուսը նրան ասաց. գնա դու էլ այնպես ան։ He starts off in verse 30 and he says, there's a man going down from Jerusalem to Jericho. 30-ից պատմում է, որ մի մարդ կար, որ Երուսաղեմից Երիքով էր իջնում։ So Jerusalem was located higher than all of the surrounding areas, so when you left Jerusalem, you always physically did go down. Երուսաղեմը շրջակա բոլոր բնակավայրերից բարձր էր, ուստի երբ որ Երուսաղեմից դուրս էր գալիս, ուր էլ գնայր, դու պիտի իջնեիր։ And it wasn't a long trip from Jerusalem to Jericho, Եվ Երուսաղեմից Երիքով էլ երկար ճանապարհ չէր, but there were a lot of robbers and criminals that stayed along that road. բայց շատ հանցագործներ եւ ավազակներ կային, որ այդ ճանապարհերին էին So լինում։ what Jesus is describing could have happened many times along that road. Այն ինչ Հիսուսը նկարագրում է, այդ ճանապարհի վրա շատ անգամներ պատահածը կլիներ։ This guy's going down and they find him and they beat him and they take everything and they leave him Ծեծում են, dying. թալանում եւ թողնում, որ այդպես էլ մեռնի։ What happens in verse 31? Who comes by? 31-ում ինչ է պատահում, ով է անցնում այդ տեղով։ A priest. Priest comes by. Մի քահանա է անցնում։ He's coming down from Jerusalem. It says So- accidentally. He's accidentally it just happens. Ասում եմ պատահմամբ ասում։ He possibly was returning home because not all the priests lived in Jerusalem. They had Երևի այս քահանան տուն էր վերադառնում, որտեղ բոլոր քահանաները որտեղ ապրում են Երուսաղեմում, բայց պատտվում էին։ He could have been going home after serving his time as a priest in the temple. Որպես քահանա ծառայել էր ու տուն էր գնում, կամ տաճարում իր գործն արել էր, տուն էր գնում։
There were a lot of priests, a lot of Levites, and they lived out from Jerusalem, but they came up when it was their time to serve. Շատ ղևտացիներ եւ քահանաներ կային, որ բնակվում են Երուսաղեմից դուրս, բայց իրենց ծառայելու ժամանակը երբ գալիս էր, վերադառնում են Երուսաղեմ։ He sees the injured man, and what does he do? Երբ որ այս վիրավորված մարդուն տեսավ, ինչ արեց։ Avoid it. He avoided it. He got as far away from him as he could, all the way to the other side. Հնարավորինս հերու կողմով գնաց։ Now, he could have thought he's dead. If he's dead and I touch a dead body, then I'm ceremonially unclean for a certain period of time. We don't know what motivated him, but he does not want to help. Եթե ես մեռելին դիպչեմ, ծիսականորեն անմաքուր կլինեմ, չեմ կարողանա ծառայեմ։ Մենք չգիտենք իր շարժարիքները որոնք էին։ And in verse 32, who comes by? 32-ում ով է անցնում։ And what does he do? Levi. And what does he do? Նա ինչ է անում, the same. Same thing. These two guys should have been the heroes, right? In the story. Այս պատմության մեջ պիտի որ այս երկուսը հերոսներ։ They're the most religious people in the story. Պատմության ամենակրոնավոր մարդիկ են։ They're definitely not the heroes. Բայց հաստատ հերոսները չեն։ Then in 33, who comes by and what does he do? 33-ում ով է անցնում եւ նա ինչ է անում։ A Samaritan is passing by. Նրան տեսնելով գթած։ He had compassion. First man saw, went to the other side. Մարդը որ տեսավ։ Second one saw, went to the other side. Առաջինը տեսավ, կողքով անցավ։ Երկրորդը տեսավ, Samaritan կողքով saw անցավ։ and had compassion. Սամարացին տեսավ, գթած։ So what's he do in 34? 34-ով ինչ է անում։ Walked to him and started working on his wounds, using this oil and wine, and he taking him to the closest inn. Okay. And then when he's at the inn, Եվ վերջում he can't stay, ինքը չի կարող այդտեղ մնալ, but he բայց gives money so that the innkeeper would take care of him. գումար է վճարում, որ այդ իջևանը տան տերը խնամք տանի նրա համար։ Evidently, Jesus is picturing him as a person, as a Samaritan who traveled along this road frequently, because he says, when I come back. Հիսուսը այս մարդուն ներկայացնում է որպես մի սամարացի, որ այդ ճանապարհով երևի շատ էր գնում գալիս, որովհետև ասում է, երբ որ հետ վերադառնամ, հաջորդ ամ։ And then Jesus asked a question that would have been painful for these religious experts, the scribe, to hear. What was it in verse 36? Հարց է տալիս, որ շատ ցավոտ էր հնչում այս կրոնական մասնագետների համար։ Ինչ է հարցնում։ Հարցում է, who was your neighbor? Okay. Who was the neighbor of this man? Okay. And what does the religious person say in verse 37? Եվ այդ դպիրը, այդ կրոնական մարդը ինչ ասում 37-ում? The one who showed mercy. He was not about to say the Samaritan. He did not want to say the Samaritan was the one that was the hero here. Չէր ասի սամարացին, սամարացին արեց, չէր պատրաստվում։ So he just says the one that helped Ասում him. էր նա ով օգնեց նրան։ And I'm sure he did not like what Jesus said at the end. Եվ կարծում եմ իրեն էլ դուր չեկավ, թե Հիսուսը վերջում ինչ ասաց։ What's Jesus telling him to do? Որտեվ Հիսուս նրան ինչ ասաց որ անի։ Go and do the same. Yeah. Because up above, before this started, Որտեվ վերևում verse 29, it says this person wanted to justify himself. And he said, who is my neighbor? Ասում եմ նա ցանկացավ ինքն իրեն արտացնել, ասաց, իսկ ով է իմ մերձավորը։ Փորձում էր իրեն արդարացնել։ He didn't want to be a neighbor to people. Նա չէր ուզում մարդկանց համար մերձավոր լինել։ He wanted to say, well, oh, only these kind of people are my neighbors and I can ignore these other people. Նա ուզում էր ասել, որ միայն այս տեսակի մարդիկ են մերձավոր, այն մնացածին կամ տեսեն։ And essentially in the end, Jesus says, go and be like a Samaritan.
Եվ ի վերջո Հիսուսն ասում է գնա եւ այդ սամարացու նման եղիր։ That's not what he wanted to hear. Բայց ինքը չէր ուզում նման He բան wanted an ասել։ excuse for not caring. Ինքը մի պատճառաբանություն էր ուզում գտնի, որ And Jesus says, no, you just go and care about Իսկ everybody. Հիսուսն ասում է գնա ու այդպես So վարվիր։ we have to notice what's around us. Մենք պետք է նկատենք, թե մեր շուրջը ինչ է կատարվում։ We have to develop compassion for people. Մենք պետք է մարդկանց հանդեպ ցանկ ձևավորենք։ But one of the hardest parts is, Բայց ամենադժվար մասերից մեկը very often when we see a need, այն է, it's not a very convenient time for us to meet that need. շատ հաճախ երբ որ ինչ-որ կարիք ենք տեսնում, մեզ համար այդքան էլ հարմար չի լինում այդ կարիքը հոգալ, հարմար պահ չի We're լինում։ busy with something else, we're heading to somewhere else. Բանով զբաղված ենք, շտապում ենք մի ուրիշ տեղ։ Opportunities to minister seldom arise at convenient times. Ծառայելու հնարավորությունները հազվադեպ են մեզ համար հարմար ժամանակին So we գալիս։ have to be ready to be inconvenienced. We have to be ready to not just see the need, but to meet the need, even if it's not at the best time for us. Մենք պետք է պատրաստ լինենք անհարմար ժամանակների, որպեսզի եթե կարիքը տեսնենք, ինչ որ ձևով հոգանք այդ կարիքը, ոչ թե սպասենք հարմար պահին։ And we have to teach our people to do that as well. Եվ նաև մեր ժողովրդին էլ պիտի դա սովորեցնենք։ By doing, we can influence people towards Jesus by praying and by doing good deeds. Մարդկանց վրա ազդել Հիսուսի համար, նրանց համար բարի գործեր անելով եւ նաեւ նրանց համար աղոթելով։ But there's always going to be that issue that we've talked about before of the openness to the gospel. Բայց նաև արդեն մենք խոսեցինք այն մասին, որ կարող է լինել ավետարանի համար բաց լինելու հարցը։ How receptive are these people? Որքանով են այդ մարդիկ ընդունող։ The level of spiritual openness in a person changes from time to time. Հոգևոր ընդունելու մակարդակը մարդկանց մեջ ժամանակ առ ժամանակ փոխվում է։ The fact that he wasn't open yesterday doesn't mean he won't be open today. Աստը որ նա երեք բաց չէր, չի նշանակում, որ այսօր էլ բաց չի լինի The լսելու։ fact that he was open yesterday doesn't mean he's still open to talk about spiritual things today. Փաստը որ երեք բաց էր հոգևոր բաներ լսելու, չի նշանակում, որ It changes. այսօր էլ բաց կլինի, դա փոխվում է։ Sometimes you think, oh, I had a great conversation with him. I can continue today. Երբեմն մտածում ես, հա, անցյալ անգամ իր հետ շատ լավ զրույց եմ ունեցել, գնամ շարունակեմ։ And he says, no, I'm busy. Եկե տեսնում ես, ասում եմ, ոչ, զբաղված եմ։ Sometimes the last time he just said, no, I don't want to hear about that. If that's your thing, that's okay, but that's not my thing. Երբեմն վերջին անգամ խոսելիս ասել է, դե եթե քեզ դա դուր է գալիս, թող դու արա այդ բանը, բայց ես չեմ ուզում Then he լսել։ might say, oh, today, yeah, I've been thinking about what you said last time. Ու հնարավոր է ինքն էլ մյուս օրը քեզ ասի, հա, այսօր ես կուզեմ լսել։ And not everybody, Ասա not every person has the same level of spiritual openness. Ոչ բոլոր մարդիկ ունեն հոգևոր հոգևորապես ընդունելու լսելու նույն մակարդակը։ You can't ever say nobody wants to hear the gospel in Yerevan. Չես կարող Երևանում ոչ ոք չի ուզում And there are people that ավետարանը։ probably want to hear the gospel. Ոչ, իհարկե կլինեն մարդիկ, որ կուզեն լսել։ Պարզապես մենք պետք է նրանց գտնենք։ But there probably are people in Yerevan that don't want to hear the gospel. Բայց հավանաբար կան նաև մարդիկ Երևանում, որ չեն ուզում ավետարան Like we լսել։ talked about when we were talking about the individuality and collectivism, people are very different. Երբ որ խոսում ենք այդ անհատապաշտության եւ հավաքական մշակույթների մասին, And դիասկան տարբեր են, ամենտեղ տարբեր են։ when Jesus sends the people out in Luke 10, he's having them look for those who are orphan. Երբ որ Հիսուսը Լուկաս 10:70-ին ուղարկում են, նրանց ուղարկում են, որ գնան գտնեն լսելու համար բաց մարդկանց։ And we could get a wrong impression there when he says, if the people in this town react this way, negatively, do this. If they react positively, do this. Գուցե մենք սխալ տպավորություն ստանանք այն խոսքերից, որ ասում է, եթե դրական վերաբերվեն այսպես արեք, եթե լավ չվերաբերվեն այսպես արեք։ But Jesus is trying to teach them to look for receptivity, for openness. He's not trying to everybody in the town is exactly the same.
Բայց այստեղ Հիսուսը փորձում էր նրանց ասել, որ դուք որոնեք նախ լսելու համար բաց կանց եւ նա չէր փորձում ասել, որ բոլորը նույն ձևի են։ Remember when Jesus is coming through Jericho? Հիշում եք, երբ որ Հիսուսը There's Երիքո this one guy named գալիս էր, մի մարդ who's կար, incredibly open. անունը որ աննկարագրի ձևով բաց էր լսելու։ He climbs, this prestigious regional tax collector climbs up a tree. Այդ տարածաշրջանային երևելի մաքսորը բարձանում է ծառը։ That guy had to have a hunger. Պիտի He որ would have never climbed that tree. քաղց ունենար, այլապես այդ ծառը չէր բարձրանա։ And Jesus says, come down. And I think he almost fell out of the tree at this point with joy. He was so happy that Jesus wanted to go to his Կարծում եմ, house. որ Հիսուսը դե անմիջապես նկատեց ու երևաց, որ մարդը ուրախությամբ կընդունի, պարզ էր արդեն։ And Jesus spent one afternoon with Zacchaeus, and his life was radically changed. Եվ այդ ամբողջ կեսօրվա ժամանակը Հիսուսը մարդու հետ անցկացրեց եւ Զաքեոսի կյանքը արմատապես փոխվեց։ But there were religious people in Jericho that said, well, why are you talking to him? It's not worth it. Երիքովում կան մարդիկ, ովքեր մտածեցին, ասացին, չար մարդ է, լավը չի, ինչի՞ ժամանակ անցկացնում, The tax collector was open. Այդ մաքսավորը բացեր, The religious people weren't. իսկ կրոնական մարդը ոչ։ In general, Jesus had a lot more trouble with the scribes and Pharisees than he did with the tax collectors and sinners. Եվ ընդհանուր առմամբ Հիսուս ավելի շատ խնդիրներ ունում էր փարիսեցիների ու տպիչների հետ, քան մաքսավորների եւ մեղավորների հետ։ And in general, the more intense that openness is, the higher level of receptivity, the greater the results. Եվ սովորաբար որքան ավելի բարձր է այդ ընդունելության մակարդակը, ինչքան ավելի մարդը պատրաստ է լսելու, այնքան պարզ է արդյունքները ավելի մեծ են լինում։ But very often, these moments of heightened or of high receptivity, they come about from our perspective as something spontaneous. We don't expect it. Բայց հաճախ այդ ընդունելության բարձր մակարդակը կամ բաց դրի արկա լինելը պատահում է ինքնաբուխ ձևով, որ մենք չենք սպասում։ Now, God may have been preparing this person for this event a long time. Եվ Աստված երկար ժամանակ է, որ այդ մարդուն պատրաստել է հենց այդ առիթի համար։ Open your Bibles to Acts 16:29 and 30. Բացենք Գործք 16:29-ից 30 խոսքերը կարդանք։ Shall we read? Yes. Նա լույս խնդրեց, ներս վազեց եւ դողալով Պողոսի ու Շիվայի առաջ ընկավ։ Նրանց դուրս բերավ ասաց. Տեառք, ես ինչ պետք է անեմ, որ կրկնեմ։ Okay. Do you remember the whole story here? Paul and Silas are in prison at midnight. They're singing, praising God. Ամբողջ պատմությունը հիշում եք, չէ՞, բանտարկված են Պողոսն ու Շիղան, գիշերվա կեսին երգում են։ There's an earthquake. Երկրաշարժ է լինում։ The chains fall off of everybody. All the doors come open. Շղթաները ընկնում են, դռները բացվում են։ The jailer, the main person who's over the jail, thinks everybody's escaped. Եվ այդ բանտապետը, որ այդտեղ էր, վախենում է, կարծելով բոլորը փախան։ And in the Roman system, if you let somebody escape, you had to pay the penalty that they would have had to pay. Եվ հռոմեական այդ համակարգում, եթե բանտից որևէ մեկը փախուստի էր դիմում, մարդը այդ բանտապետը պիտի վճարեր։ His life was over, Դուժը։ he thought. Այսինքն այս մարդը մտածեց, որ Paul says, no, we're all here, it's okay. Բայց Պողոսն ասում է, ոչ, մենք էստեղ ենք, And then, նորմալ է։ what does the jailer do in verse 29? Բանտապետը 29-ում ինչ է անում։ Դողալով բարձրով գնում է ու նրանց He's առաջ։ running in trembling Mm-hmm. and asking Paul and Silas, yeah. Silas. Yeah, Silas, yeah. What does he ask them? Ինչ է հարցնում, ինչ է խնդրում։ Ասում է, ինչ պետք է անեմ, որ կրկնեմ։ What shall I do to be saved? And we see from what follows Ինչ է հետևում։ He really meant eternal salvation. He meant salvation from sin and death. Նկատի ուներ հավիտենական փրկությունը, մեղքից ու մահից փրկությունը։ Now, most of these jailers were retired Roman soldiers.
Հիմնականում այս բանտապետների մեծ մասը թոշակի անցած հռոմեական զինվորներ էին։ They had served a long time and somehow managed to stay alive. And as a reward, they became jailers. Հա, իրենք երկար ժամանակ զինվորականության մեջ էին եղել եւ կենթանի էին մնացել ու որպես պարգև իրենց թույլ էին տվել մնալ եւ բանտապետ աշխատել։ But Roman soldiers were not known for being incredibly spiritual. Բայց հռոմեական զինվորները հայտնի չէին լավ հոգեվորությամբ։ Aggressive, yes. Spiritual, no. Ագրեսիվության հարցում այո, հոգեվորության հարցում ոչ։ Now, Paul has been preaching in Philippi for a while. Բավական ժամանակ էր, որ Պողոսը Փիլիպպեում քարոզել էր։ And somehow this guy has heard about salvation. Եվ ինչ որ ձևով այս մարդը լսել էր փրկության մասին։ God has prepared him somehow. Ինչ որ ձևով Աստված պատասխանել էր նրան։ Did he listen to Paul preach earlier? Did someone else talk to him about it? We don't know. Մենք չգիտենք, թե արդյոք նախկինում Պողոսին էր լսել ինչ որ ձևով կամ մի ուրիշ էր լսել, ուրիշից էր լսել քարոզ։ But he asked a great question. Այս մի շատ լավ հարց է տալիս։ And then Paul and Silas, they explained to him the gospel or how to be saved. Եվ Պողոսն ու Շիղան նրան բացատրում են Ավետարանը, թե ինչպես կարող է։ This guy gets saved, his whole family and their servants get saved. Եվ նրա ծառաներն ու ընտանիքը նույնպես։ This is the second time in the city of Philippi where you had a group of people that got saved. Սա երկրորդ անգամ է Փիլիպպե քաղաքում, որ տեսնում ենք մարդկանց երկու խմբով են մարդիկ։ It was Lydia and her household, the jailer and his household. Եվ նրա Լիդիան եւ նրա ընտանիքը, բանտապետն ու նրա ընտանիքը։ In all of the New Testament, there are no more than 5 occurrences where someone and their entire household gets saved. Եվ ամբողջ նոր կտակարանում 5-ից թիվը չի անցնում 5-ից, որ մարդիկ ընտանիքով կամ խմբով ապաշխարում։ Also happens in the household of Cornelius Կորնելիոսի տանն է դա հանդիպում, and այս in the Լիդիայի household of տանը, a ruler of the synagogue in another place. ժողովարանի ղեկավարի տանը մի ուրիշ տեղ, So this is a unique occurrence. Սա յուրատեսակ երևույթ էր։ I don't think when Paul and Silas were sitting there singing, they're thinking, oh, I'm going to see an entire household saved tonight. Ես չեմ կարծում, որ Պողոսն ու Շիղան այնտեղ նստած երգում էին ու I don't think they expected շուտով this. կտեսնենք ինչպես է մի ամբողջ ընտանիք ապաշխարում։ God Նրանք չէին expected it. սպասում, Աստված սպասում էր։ God had a plan. Աստված էր, որ ծրագիր ուներ։ You know, Paul and Silas probably planned to keep walking the streets of Philippi and preaching. Պողոսն ու Շիղան թերևս իրենց ծրագրերում ունեին, որ պիտի Փիլիպպեի փողոցներով պտտվեն, ավետարանեն։ Then suddenly they're falsely accused and beaten and thrown in jail. Հանկարծ նրանց կեղծ մեղադրանքներով ձերբակալեցին, բանտ դրեցին, ծեծեցին։ Things are not going according to plan. Ամեն ինչ ըստ ծրագրի չի գնում, But they are going according to God's plan. բայց ամեն ինչ Աստծո ծրագրով է գնում։ And this entire household gets saved. Եվ այս ամբողջ ընտանիքը փրկվում է։ So in the end, when Paul first came to Philippi, there were not enough dedicated Jewish men to build a synagogue building. Եվ այդտեղ Փիլիպպեում բավականաչափ նվիրված հրեաներ չկային, որ ժողովարանը կառուցեին։ But after this, it says that Այս բաներից when հետո, Paul is released, երբ որ ասում է, որ he goes and he meets with the brothers Պողոսը ազատացրակվեց, նա գնաց հանդիպելու եղբայրների եւ քույրերի հետ։ where the Jews had not been successful. Այնտեղ, որտեղ հրեաները հաջողություն չէին ունեցել, Possibly for centuries. թերևս դարեր շարունակ, God did a unique work through Paul Աստված Պողոսի in a միջոցով very short յուրահատուկ period of time. գործ արեց շատ կարճ ժամանակահատվածում։ Why? Ինչու՞։ A raised level of receptivity or openness. Այստեղ ընդունելության ավելի բաց մակարդակ կար։ One person put it this way. He said there was a period of time Լինում է ժամանակահատված, when you could put up one poster որ կարող ես մի պաստառ դնել, advertising a religious meeting, գովազդելով ինչ-որ կրոնական հանդիպում, and 100 people would show up. եւ հարյուրավոր մարդիկ կգան։ He said today Նա ասում է այսօր I could put up 100 posters կարող եմ 100 հատ and պաստառ one person would տեղադրել show up.
Եվ մի մարդ կգա։ God saves people all the time. Աստված միշտ էլ փրկում է But in մարդկանց։ the history of Christianity, there are unique periods of a high level of receptivity. Բայց քրիստոնեական պատմության մեջ եղել են ժամանակահատվածներ, երբ որ ավետարանի ընդունելության բարձր մակարդակներ են եղել։ And it's interesting, there are people that have studied these times of high receptivity and high results. Եվ որ մարդիկ ուսումնասիրել են այդ բարձր ընդունելության, մեծ արդյունավետության ժամանակները։ And it's really interesting when you start thinking about what happened before this event, before all these people got saved. Ուսումնասիրում ես, թե դրանից առաջ ինչ է եղել, մինչև այդ մարդկանց փրկվելը, ինչեր են կատարվել։ Typically, there were a lot of social and economic problems in that location. Սովորաբար տվյալ տեղանքում բազմաթիվ սոցիալական եւ տնտեսական խնդիրներ են եղել։ It's very, very rarely that you find one of these times of very high receptivity when many, many people were saved in the context of economic and political stability and growth. Եվ շատ հազվադեպ է համարյա չես հանդիպում այնպիսի վիճակներ, երբ որ այդքան շատ մարդիկ են փրկվում այն շրջաններում, այն ժամանակներում, երբ որ տնտեսական կայուն աճ եւ կայուն վիճակ է եղել։ So if you see economic problems in Armenia and social problems in Armenia and political problems in Armenia, տնտեսական, it may be just the քաղաքական right time to see a higher level of receptivity. Եվ սոցիալական պրոբլեմներ շատ ես տեսնում, երևի ժամանակն է, որ բաց ընդունելություն լինի ու մարդիկ ավետարան ընդունեն։ In Scotland, there was one of these great times of many people being saved in a short period of time. Շոտլանդիայում եղել է այդպիսի հրաշալի ժամանակներ, երբ որ կարճ ժամանակում շատ մարդիկ փրկվել են։ There were all kinds of economic problems. Տարբեր տեսակի տնտեսական խնդիրներ են եղել։ Churches were empty. Եկեղեցիները դատարկ։ The morals of average people were very bad. Մարդկանց են միջին մակարդակի են բարոյական չափանիշները շատ But God started moving. Բայց Աստված սկսել է շարժվել։ One group was meeting in a little church house. Մի խումբ հավաքվելից է լինում He'd 5 been meeting every night to pray ամեն for երեկո that հավաքվում God են would do something unique. աղոթում, որ Աստված մի յուրահատուկ բան անի։ And in the middle of the prayer meeting, one man stood up and he said, "I think we can stop praying." Եվ այդ աղոթաժողովի կեսից մի մարդ կանգնում է, ասում է, կարծում եմ մենք պիտի I դադարենք think God's answered աղոթել։ our prayer. Կարծում եմ Աստված մեր աղոթքին պատասխանել է։ They opened the doors of the church. Բացում են եկեղեցու դռները, The windows had been closed, the doors had been closed. պատուհաններու դռները փակ էին եղել։ And there were people 10 to 15 deep standing around the entire building. Massive people standing around this building. How many? It was like 15 people back. It was a huge crowd. You can just say it was a huge crowd of people. Պաստորեն մի ոնց որ 10-15 մարդու կանգնելու հեռավորության վրա մեծ բազմություն է հավաքված ըլում։ And they were some standing, some kneeling, but crying and saying, "Oh God, save us." Նստած, կանգնած, աղաղակում լացում են, Տեր Աստված մեզ փրկիր։ And all they had to do is walk around through the crowd and share the gospel. Եվ իրենց մնում էր, որ այդ ժողովրդի մեջ պատտվեն ու ավետարան This քաղաքին։ spread throughout. Ամբողջ Շոտլանդիայում։ And that time there were a lot of mines where they mined Եվ coal. այդ ժամանակներում շատ էին ածխահորերը, But there was a problem. բայց մի խնդիր կար։ So many of the miners got saved Այդ շատ հանքահորներից, այդ հանքում աշխատողներից շատերը that it became փրկվեցին։ hard to get the coal from the mine to the surface. From out of the mine to the surface. Working hard to It became very difficult to do this. It became harder to do this. ու ավելի դժվարացավ, որ այդ ածուխը վերև հանեն, Because there was a reason. մի պատճառ կար դրա They համար, used little small horses called ponies. եւ իրենք այդ pull the փոքր carts to the ձիեր top. օգտագործում են, ձիերն էին այդ փոքր ցածրեն, որ փոքր չափի ձիեր կան, պոնիները, դրանց միջոցով այդ սայլակներով այդ ածուխը հանում վերև էին But all the բարձրացնում։ miners had used bad words. They had used cuss words. Հանքահորերը միշտ են հայոյանքներով էին այդ ձիերի հետ And were very mean to the ponies. ու շատ վատ էին միշտ վերաբերվել այդ When ձիուկներին։ the miners became nice and quit Հիմա using իրենք- those words, Հանքահորները արդեն լավ մարդիկ են դարել, այլևս այդ հայոյախառը բառեր չեն for about 2 օգտագործում։ weeks the ponies didn't know what to do.
երկու շաբաթվա չափ այս ձիուկները հրահանգները չեն The հասկանում։ ponies had to get used to nice minors. Հիմա այս ձիուկները պիտի սովորեն արդեն բարի լավը դարձած հանքահորների And there հետ were even ոնց է։ newspaper people that came to this part of Scotland and they went around asking the police, how's it working? How's it going here? Եվ նույնիսկ թերթերում այդ ամեն ինչը գրվեց եւ գնում են ոստիկաններին հարցեր տալիս, ինչ է պատահել, ինչ է կատարվում, They said our jails are empty. եւ նրանք ասում են, որ մեր բանտերը դատարկվել են։ We've not had much crime. Այլևս հանցագործություններ այդքան շատ չունենք։ So what are you doing then? Այդ դեպքում ինչ եք անում։ Oh, we all got saved too, and we've organized musical groups, and we go around and sing at the various meetings. Ասում եմ, մենք բոլորս էլ փրկվել ենք, երաժշտական խումբ ենք ստեղծել ու գնում ենք այդ ժողովների ժամանակ երգում։ God literally changed entire communities in a short period of time. Աստված կարճ ժամանակահատվածում ամբողջ համայնքները And it all started with big problems in society. Եվ այդ ամեն ինչը սկսվել է հասարակության մեջ արկա մեծ And խնդիրներից, prayer and repentance on the part of God's people. իսկ Աստծո ժողովրդի կողմից, երբ որ իրենք աղոթել ու ապաշխարել են։ And it's very important that when we see this raised interest, or we see any interest in spiritual things, that we react. Շատ կարևոր է, որ եթե մենք տեսնենք այս բարձր ընտրության մակարդակը կամ ցանկացած մակարդակի ընդունելություն, մենք պիտի արագ արձագանքենք։ If we miss these Եթե opportunities, առիթները բաց թողենք, we cannot recreate them through our efforts. մեր ջանքերով այլևս չենք կարող դրանք ստեղծել։ These are moments that have been produced by God's activity. Պահեր են, որ առաջ են եկել Աստծո գործելու շնորհիվ։ We just need to see what God is doing and immediately react. Պարզապես պետք է տեսնել, թե Աստված ինչ է անում եւ անմիջապես արձագանքենք։ Please open your Bibles to 1 Peter 3:15. Առաջին Պետրոս 3:15-ը բացենք։ Այդ Տիրոջը Քրիստոսին ձեր սրտերում սուրբ պահեք ու միշտ պատրաստ եղեք պատասխան տալու ամեն մեկին, ով ձեր մեջ եղած Խոսքի սկզբում ինչ է ասում։ Քրիստոսին ձեր սրտերում սուրբ պահեք։ Keep Jesus holy in your hearts. Okay. Keep him set apart, keep him first in your life. Այո, նրան առաջին տեղում պահեք ձեր կյանքում։ And then if you do that, what will happen in the second half of that verse? Եթե այդպես անեք, մյուս խոսքում ինչ է ասում, ինչ կլինի։ Միշտ պետք է պատրաստ լինես And you need to be always ready հույսի մասին հարցնողներին պատասխան տալու։ to respond to everyone who is asking about your hope. Եթե այդպես անենք, ինձ թվում է, If we do so, սկսել է հարց առաջանալ, people are going to raise questions. ով դրա իրենք մոտենան մեզ ու And մենք արդեն պատասխան according to that, they will come to us and we will have opportunities to give them response. People are, he's assuming that Նա ենթադրում է, people are going որ to notice մարդիկ կնկատեն դա, that you're not living the way they are. որ դու իրենց նման չես ապրում։ And so they're going to ask why. Ստի կհարցնեն թե ինչու։ But it's interesting. He's not saying that everybody in 1 Peter, he's not saying that everybody will accept. Բայց հետաքրքիր է, որ այս հատվածում չի ասում, որ բոլորը կընդունեն։ Because in 14, he's just said, it's better to suffer doing what's right than to suffer for doing what's wrong. Որտեվ 14-ում ասում է, բայց ավելի լավ է արդարության համար չարչարվեք։ And in 17, he repeats the same thing. It's better to suffer for doing God's will. Կրկնում է, որտեվ ավելի լավ է բարի գործերով չարչարվել, But Աստծո գործ անելով He's really չարչարվել։ saying, even in the context of persecution, Իրականում there are going to be ասում people who say, wait a second, why are you different? նույնիսկ հալածանքների համատեքստում կլինեն մարդիկ, ովքեր կգան կհարցնեն, ինչու ես դու տարբերվում։ But look at verse 16. How are we to give that response? Բայց 16-ն ենք, ինչ ձևով ենք մենք պատասխան տալու։ With meekness and reverence, or with good conscience,
Mhm. So you're giving that response, but you're doing it with respect, with Da- kindness. You're not being mean. Հարգանքով, քաղցրությամբ, բարությամբ, կոպիտ չես լինում, And he's even saying you should act ասում է, in so much in the right way that even the people who want to say bad things about you, others start to realize what they're saying is not right because this person is not that way. Նա նույնիսկ ասում է դուք պետք է այնպես ապրեք, որ եթե որոշ ուրիշ մարդիկ փորձեն սխալ վատ բաներ ասեն ձեր մասին, կողքից ուրիշները իրենց ասեն ճիշտ չեք, այս մարդիկ այդպեսին չեն։ And so we need to be ready to give that reason for hope. We need to seize those moments when God opens the door. Եվ մենք պիտի պատրաստ լինենք, որ մեր հույսի մասին տրված հարցերին պատասխանենք, մենք պիտի փնտրենք այդ առիթները, երբ որ Աստված բաց դուռ է բերում։ And so our job is just to seize those moments. Այն է, որ պարզապես տեսնենք այդ պահերը։ And Paul talks about the same thing that Peter's talking about, and he does it in Ephesians chapter 5. Եվ Պողոսը այս նույն բանի մասին խոսում է Եփեսացիների 5-ում։ And he does that in chapter 5, verses 15 and 16. 5-ի 15-16-ը։ Կարդանք այ երևի։ Արտուշադրություն դարձրեք ձեր վարքին, վարվեք ոչ թե անխտքների պես, այլ իմաստունների։ Ճիշտ օգտագործեք ժամանակը, որովհետև օրերը չար են։ Okay? What does he first off say in verse 15? Նախ ինչ է ասում 15-ում։ Որ ուշադրություն դարձնեք մեր վարքին։ Pay attention on your behavior, conduct. Mm-hmm. Yeah, don't be foolish, but be wise. Հիմար չլինեք, իմաստուն եղեք։ Keep your eyes open, realize what's going on around you. Աչքներդ բաց պահեք, հասկացեք ձեր շուրջը ինչ է կատարվում։ And then in verse 16, Եվ 16-ում is there the word time in your Armenian translation? yes, ժամանակը բառը կա, yes. Okay. But what about the other word? What does English say? Well, Use your time wisely or redeem your time? What the thing is, the word time here, Այստեղ there are two ժամանակ words for բառը։ time in the New Ժամանակի Testament. համար նոր կտակամ երկու բառ կա։ The chronos, which is chronological time, Կա քրոնոս ժամանակ, որը այսպես ժամանակագրական ժամանակն and է, there's kairos, եւ կա which կայրոս, means a moment at which things change. որը նշանակում է պահ, երբ բաներ են փոխվում։ So the first one, chronos, you can easily translate as time, Այդ քրոնոս ասվածը հեշտությամբ հենց այդպես էլ կարող ես թարգմանել որպես ժամանակ։ but a better translation of the second would be opportunity. Որ իսկ Kairos is an երկրորդի opportunity. համար ավելի լավ կլինի, ավելի ճիշտ կլինի թարգմանվի որպես առիթ հնարավորություն։ So a closer translation would be seize every opportunity. Այստեղ ավելի մոտ ճիշտ թարգմանությունը կլինի, որ Because all the verbs put տեսնում է, together. եթե and the բոլոր nouns բառերը come դնենք, իմաստը տեսնում է ամեն մի We հնարավորություն։ need to seize every opportunity. Մենք պետք է տեսնենք ամեն Because that հնարավորություն։ moment is a time in which things can radically change. Կայրոսը մի պահ է, երբ որ ամեն ինչ կարող է արմատապես փոխվել, Either for the better or for the worse. կամ դեպի լավ, կամ դեպի վատ։ Paul will use the same word in basically the same way in the book of Colossians. Այս նույն բառերը, նույն ձևով Պողոսը Կողոսացիների գրքում է օգտագործում։ So Ephesians 5:16 is not about time management. Եփեսացիների I've heard sermons 5:16-ը saying that, but that's not it. Եփեսացիների 5:16-ը ժամանակի That կառավարման would մասին be- չի, որտեղ այդպիսի քարոզներ That would լսեն։ be chronological time. That would be chronos. Դա քրոնոսի մասին կլիներ խոսքը։ This is about using every opportunity that we have, seizing the opportunity to make a difference in someone's life. Սա ավելի շատ վերաբերվում է առիթը օգտագործելու, հնարավորությունները օգտագործելու, այսինքն ինչ որ մարդու կյանքում այդ հնարավորությունը տեսնելուն եւ օգտագործելուն է վերաբերվում։ And the other occurrence of that same idea in Paul is in Colossians chapter 4, verse 5. Սացիոսը նմանատիպ իրավիճակ է։ Կարդաք։ Colossians 4:5.
4-5, Mhm. 4-ի 5 կողոսացիների, Ոչ քրիստոնյաների հետ իմաստությամբ պարվեք, առիթն օգտագործելով։ Okay. Be wise with non-believers Mhm. and use the opportunity. Okay. Opportunities. And then in verse 6, he explains how we can use that opportunity. 6-ում էլ բացատրում է թե ինչպես կարող ենք դա օգտագործել։ Ձեր խոսքը միշտ թող շնորհով, ինչպես աղոթք համոզված լինի, որպեսզի գիտենաք, թե ինչպես է արժան ձեզնից յուրաքանչյուրին պատասխանել։ So we have to be ready to speak the right thing at the right moment. Մենք պետք է պատրաստ լինենք ճիշտ ժամանակին ճիշտ բաները խոսելու։ In verse 6, he's assuming the same thing that Peter did, that there are going to be people who come to us with questions. 6-րդ խոսքում ենթադրում է, ինչպես Պետրոսն էր ասում, որ կլինեն մարդիկ, ովքեր And we need to հարցերով know how to կմոտենան մեզ եւ մենք պիտի իմանանք, թե ինչպես պատասխանենք։ So the idea is there's going to be these moments where people are more open. Միտքն այն է, որ կլինեն այդ պահերը, երբ որ մարդիկ ավելի բաց կլինեն And we're լսելու։ going to see by their questions and by their comments that they're ready to hear more at this time. Եվ մենք դա կտեսնենք նրանց հարցերից, մեկնաբանություններից, որ իրենք այս պահին And we have to պատրաստ use են։ our words and pick them very carefully at that point to try to make the maximum difference in their life. Եվ մենք պետք է ամենայն զգուշությամբ օգտագործենք մեր բառերը, օգտվենք եւ օգուտ բերենք այդ պահերին։ Now this will be easier if we're already trying to live out Ephesians chapter 4 verse 29. Եվ սա ավելի հեշտ կլիներ, եթե մենք փորձեինք ապրել Եփեսացիս 4:29-ի պես։ Ձեր բերանից թող ոչ մի վատ խոսք դուրս չգա, միայն այն, որ բարի է, հավատի շինության համար պիտանի, որպեսզի շնորհ տա լսողներին։ So if we're already disciplining ourselves to not say things, always thinking, how will my words affect others? Մենք արդեն իսկ մեզ կարգապահ վիճակների մեջ ենք բերում, որ ինչպես զգուշ լինեմ, ինչպիսի խոսքեր օգտագործեմ ուրիշների համար։ It will be easier for us to seize that moment when people have questions and when they're more open. Եվ որ մեզ համար հեշտ լինի կարողանանք նկատել այդ պահերը, երբ որ մարդիկ ավելի բաց են լսելու։ And so if we're already thinking, how can I help the people around me with my words? Եթե արդեն իսկ սկսում եմ ես մտածել ինձ շրջապատող մարդկանց, ոնց եմ կարողանալու օգնել իմ բառերով, It will be easier to use our words for sharing the gospel. եթե նախապես մտածենք այդ մասին, հետո ավելի հեշտ կլինի մեր բառերը լավ օգտագործենք ավետարանը քարոզելով։ We can't just think that evangelism is about planned events or planned meetings. Մենք պետք է հասկանանք, որ ավետարանչությունը պլանավորված միջոցառումներ կամ իրադարձություններ չեն։ Now we do look for predictable times when we share the gospel. Այո, People might be մենք more open. իհարկե մենք փնտրում ենք այդ կանխատեսելի ժամանակները, երբ որ մարդիկ կարող է բաց լինեն լսելու համար։ For example, in Philippi, Օրինակ Փիլիպեում Paul went looking for a group that would be worshiping the God of Israel. Պողոսը փնտրում էր մարդկանց, ովքեր Իսրայելի Աստծուն պաշտող էին, Well, the predictable day was Saturday. եւ այդ That's the Jewish day of worship. կանխատեսելի օրը պարզ է, որ կլիներ շաբաթ օրը, իրենց պաշտամունքի օրը հրեաների։ In Philippi, he didn't find the predictable place, which would be a synagogue. Փիլիպեում ինքը այդ կանխատեսելի վայրը չգտավ, ինչը պիտի ժողովարանը լիներ։ But when there was not a synagogue that was built, the people would gather by some place where there was water. Բայց եթե որևէ տեղ չկար կառուցված ժողովարան, մարդիկ սովորաբար այդ ջրերի, հոսող ջրերի մոտ էին հավաքվում։ Preferably a place where there was a current, where there was flowing water, a spring or Կանխատես նրանք նախընտրում էին այն հոսող ջրերի մոտ, ասենք գետի, առվի մոտ։ This is because there were a lot of rituals in Judaism that were connected with water. Պատճառն այն էր, որ հրեաները ջրի հետ կապված իրենց այդ ծիսակարգերում շատ բան ունեին, չէ՞։ So Paul went on a predictable day to a predictable place and preached the gospel to those women. Եվ Պողոսը այդ կանխատեսելի օրը, կանխատեսելի վայրը գնաց, որտեղ մարդիկ էին հավաքված ու ավետարան էր։ And God opened Lydia's heart, and she and her household were saved. Աստված բացեց Լիդիայի սիրտը եւ նա ու նրա ընտանիքը փրկվեցին։ So the first time when Paul found a bunch of people with a higher level of openness, it was based on predictable factors.
Առաջին անգամ, երբ որ Պողոսը գտավ այդ խումբը, որ մարդիկ բաց էին բարձր մակարդակով լսելու համար, Predictable day, predictable place. Եվ դա եղավ կանխատեսելի օր, կանխատեսելի վայրում, The second time, when we see in Philippi that a bunch of people got saved, որ երբ որ մի խումբ մարդիկ են փրկվում, where there was a group that had a higher level of openness, որ կա խումբը, ովքեր բարձր մակարդակի ընդունելու their coming to պատրաստ Christ են, was not at all connected with predictable factors. իսկ Քրիստոսին լրիվ ամբողջությամբ կապված չէր կանխատեսումների հետ։ The jailer asked in the middle of the night, tell me, how can I be saved? Բանտապետը գիշերվա կեսին հարցնում է, ինձ ասեք, ոնց փրկվեմ։ He has to wake up everybody in his house and gather them in the middle of the night to hear the gospel. Եվ գիշերվա կեսի պիտի ամբողջ ընտանիքին արթնացներ, որ գան այդտեղ ավետարանը լսեն։ Paul and Silas couldn't have planned what happened in the jailer's house that night. Եվ Պողոսն ու Շիղան չէին կարող որևէ կերպ պլանավորած լինել այն, ինչ որ այդ օրը տեղի ունեցավ բանտապետի տանը, But they seized the moment. բայց իրենք տեսան պահը։ So we have to, as we're trying to reach out to people with the gospel, we have to think about what are the predictable elements Երբ որ փորձում ենք ավետարան մարդկանց հասնել, պիտի նայենք, գտնենք, որոնք են այդ կանխատեսելի տարրերը, and at the same time be ready for the unexpected and unpredictable. եւ միաժամանակ պատրաստ լինենք անկախատեսելի եւ անսպասելի պահերի համար։ But we have something that's very predictable, which is called a 10-minute break, which we'll take right now. Բայց կանխատեսելի մի բան ունենք, որը կոչվում է ընդմիջում 10 minutes։ Yeah, this is a 10 minutes. 10 րոպեանոցն է, հասա։ 10 minutes break. No sun today. I wanted to go walk in the sun.